Շատ լավ։ Հարգելի գործընկերներ, ես հիմա ձայնը տալիս եմ կառավարության ներկայացուցչին։ Պարոն Սարգսյան, դուք բազմաթիվ այստեղ թվեր, եզրակացություններ, եւ ես խնդրում եմ, որպեսզի կառավարության եզրակացությունը մանրամասն ներկայացնեք, որովհետեւ հարակից զեկուցողը խոսեց քաղաքացիությունից ազատվելու գումարային, հա, սեգմենտի մասին, բայց այս նախաձեռնությունը նաեւ բանակից ըստ էության փողով ազատվելու նախաձեռնություն է։ Սա 27 տարի լրացածներին չի վերաբերում։ Եվ ես կխնդրեմ, որպես դա պետական քաղաքականության այստեղ կարևոր դրույթների եւ սահմանության հետ առնչվող խնդիրների մասին է խոսքը, որտեղ ծավալուն եզրակացությունը դրված է Մերաբյանի սեղան եւ բոլորը ունեցել են հնարավորություն ծանոթանալու։ Եվ խնդրում եմ ներկայացրել կառավարության տեսակետը։ Շնորհակալություն, պարոն Քոչարյան, շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Կցանկանամ ես ներկայացնել կառավարության դիրքորոշումը յուրաքանչյուր կետի վերաբերյալ եւ մի քանի նկատառումներ, որոնք կարծում եմ նաեւ պարոն Սարգսյանին պետք է ուղղորդել, որ ինքը որոշ դրվագներ ավելի հստակ տեղեկացնի եւ ներկայացնի։ Մինչ կառավարության տեսակետին անդրադառնալը կցանկանամ պաշտպանության նախարարի եւ իր համաձայնության մասին մի բան ասել, որը շատ ակնհայտ եւ ակնառու մի փաստ է, ինչի մասին կասեմ։ Ուզում եմ ես բոլորին հիշեցնել, որ ծառայության ժամկետի կրճատումը կառավարության 2021-26 ծրագրում արդեն իսկ ներառված էր։ Հետևապես այդ պայմանավորվածությունների մասին խոսելը, ով ինչ կներկայացնի, դա մի դրույթ էր, որը կառավարությունը արդեն իսկ իր նախընտրական շրջանում ստանձնել էր նման պարտավորություն։ Եվ ներկայացնել, որ պաշտպանության նախարարի հետ մենք քննարկել ենք ու պաշտպանության նախարարը պայմանավորվածություններ է խախտել, այս մասով որոշվել է ինքը բերի, մյուս մասով ես, ես ուղղակի ուզում եմ տեղեկացնել, որ ես 2021 թվականի նոյեմբեր ամսից հանդիսանում եմ գործող պաշտպանության նախարարի տեղակալը եւ որևէ խախտում պայմանավորվածությունների մեր աշխատանքային հարաբերություններում, պարոն Սարգսյան, ես չեմ տեսել եւ կարծում եմ, որ նման կերպով ներկայացնելը ինչ որ չափով նաեւ ցանկալի չէ։ Հաջորդ, ինչ վերաբերում է մեր կետերին։ Նախ դուք ներկայացրեցիք, որ մի սահիկաշար, որտեղ նշված էր ձեր զորակոչի թվերի նվազումը, այսպես ներքևի շեմից հաջորդը գալիս էր 2018, հաջորդը 2024։ Հուրախություն մեզ բոլորիս, ցանկանում եմ նշել, որ կատարված փոփոխությունների, իրավակարգավորումների արդյունքում 2022-ից 2024 ընկած ժամանակա 2026 թվականներն ընկած ժամանակահատվածում մեր զորակոչվածների թիվը 22-ի զորակոչի համեմատ աճել է շուրջ մեկ քառորդով, 25%-ով։ Այսինքն ձեր մտահոգիչ թվերը, եթե մենք այս նույն տեմպով նպատակադրված այս իրավակարգավորումներով աշխատենք եւ լավարկենք, որոնցով նաեւ մենք աշխատանքները շարունակում են, մենք ձեր ասած մտահոգիչ պատկերը չենք ունենալու։ Այսինքն մեր կառավարության 2018 թվականի թիվ 404 Ն որոշման մեջ կատարված փոփոխությունների արդյունքում նաև այդ թվում, որի մասին դուք կառավարությունում, երբ որ մենք կոմիտեում քննարկում էինք, դուք հիշատակեցիք, այսօր խոսք չգնաց, բայց այդ փոփոխությունները եւս նպաստել են, որ մեր զորակոչի թիվը ավելանա։ Այդ փոփոխությունները առաջարկել են մեր մասնագետ բժիշկները, միգուցե դուք քաղաքական միտք եք տվել, բայց կարևոր չէ, թե ով է առաջարկել, կարևոր է, որ կառավարությունը դրական փոփոխություններին դրական արձագանք է տվել, եթե անգամ դուք եք առաջարկել։ Հաջորդը, մի փոքր կարող է հռետորական հնչել իմ հարցը, բայց ընդունենք, եթե 3000 մարդ օգտվի գումարի դիմաց բանակից ազատվելու հնարավորությունից։ Սա ձեր ասած զորակոչի ավելանալու խնդիրը չի լուծի։ Իհարկե, բյուջե փող կմտնի, բայց դուք ներկայացնում եք, որ զորակոչը նվազել է եւ եկեք գումարով ազատենք։ Սա կլուծի ձեր ասած բյուջե գումար մուտք գործելու խնդիրը, կլուծի նաեւ ինչ որ չափով, եթե առկա են ձեր նշած կոռուպցիոն ռիսկերը, ինչ որ չափով կնվազեցնի այդ ռիսկերը, բայց այդ խնդիրը, որը որ ձեր նախագծի հիմքում ամենից ցցուն կերպով ներկայացվում է, որ զորակոչիկների թիվը այսպես գահավիժում է դեպի ներքև, չի ավելանում, ապա եթե փողով ազատենք կավելանա, փողով ազատենք, փողով ազատվողների թիվը կավելանա եւ բյուջեում գումարը կավելանա։ Այսինքն 3000 մարդ պայմանական եթե օգտվի, դա չի նշանակում, որ 3000-ով կավելանա մեր զորակոչը։ Հաջորդը, ինչ վերաբերում է կառավարության տված դիրքորոշմանը, երբ որ նշեցիք, որ նախորդը դուք բերել եք եւ նույնությամբ այժմ ներկայացնում եք, ուզում եմ տեղեկացնել, որ նախորդ անգամ եւս 2025 թվականի մայիսին կառավարությունը ձեզ խնդրել էր, որպեսզի պետտուրքի փոխարեն կիրառվեր հանրային դրամական պարտավորությունը։ Նախորդ անգամ դուք չէիք ընդունել։ Ես Պաշտպանության նախարարի ելույթում ասում եմ, որ Սարգսյանի հետ համաձայնեցի։ Սակայն դա փաստացի չի իրացվել, ես դա նկատի ունեմ, եւ այս անգամ մեր քննարկումներում դուք համաձայնության եկաք այդ հարցով։ Ես ուզում եմ տեղեկացնել, որ 25 թվականի մայիս եւ 26 թվականի ապրիլ այս ժամանակահատվածում տեղի են ունեցել փոփոխություններ, այդ թվում օրենսդրական, 24 ամիս ծառայության ժամկետը սահմանվել է 18 ամիս, արդեն իսկ փոփոխություն է տեղի ունեցել։ Նախորդ տարվա մայիսի համեմատությամբ մինչև այսօր մեր Պաշտպան հայրենյաց ծրագրով պայմանագրային զինծառայության անցածների թիվը հատել է 5300-ը, ինչը դրական ցուցանիշ է, եւ մենք ունենք բացարձակապես դրական շարժընթաց այս առումով, ինչը նաեւ նույն կառավարության ծրագրում ներկայացված խնդիրներից մեկի լուծմանը միտված քայլ է, որով մենք պետք է հետզհետե անցում կատարենք պրոֆեսիոնալ բանակին, եւ սա պրոֆեսիոնալ բանակի կորիզն է ըստ էության։ Հաջորդը, կատարվել է նաեւ փոփոխություններ 404 որոշման մեջ եւ լավարկվում է օրենսդրությունը, եւ այդ իսկ պատճառով կառավարության անունից հանդես եմ գալիս որպես ներկայացուցիչ եւ լիազորված եմ խնդրելու ձեզ, որպեսզի այս նախագիծը դրական եզրակացություն տալուց ձեռնպահ մնաք, եւ խնդրում եմ հաշվի առնել այս խնդիրները, այսինքն գումարով ազատում, մյուս տարիքային շեմի բարձրացում եւ այդ մյուս առանձին ներկայացված դրույթներով մենք ունեցել ենք շատ այսպես բովանդակային քննարկում, մենք մեր մտահոգությունները նույնպես ներկայացրել ենք կառավարության նախարարական կոմիտեի ընթացքում եւ այժմ եւս խնդրում ենք ձեռնպահ մնալ սույն նախագծին դրական եզրակացություն տալուց։ Շնորհակալ։